Crystalline, համով ջուր, պատմական աղբյուրից։ Հրաբար խոսում եք այն մասին, որ թեստերում սխալներ կան, սխալներ էիք նկատեք, կխնդրեմ այդ մասին էլ մի փոքր մեզ ներկայացնեք։ Դե նախ թեստերի սխալները համ շատ հարցերը խճճված էին, հետո նախ չգիտեմ, ոչ մի հատ նորմալ գրականություն չի եղել, որ մենք օգտվենք, հապճեպ տվել են այդ գրականության ցանկը, հետո մարդկանց տարիքը, հիշողությունը, էլ այն չի, որ դու կարենաս այդ թան 100-ավոր գրքեր կարտաս ու գնաս թեստավորվես, մարդկանց նախ պետք է վերապատրաստեին, հետո նոր ուղարկեին այդ թեստավորմանը մեկ, ուրեմն ես կոնկրետ կուզեի մեր գյուղի հարցը բարձրացնել, ես Արագածոտնի մարզի Լեռնապար գյուղից եմ, մեր դպրոցում այսօր 5 ուսուցիչ դարձել են գործազուրկ, որից 2-ը դասվարներ են, 2-ը ռուսերենի մասնագետներ են, որ 2-ն էին դպրոցում։ Այսինքն 2 ռուսերենի մասնագետ կար եւ 2-ն էլ դուրս են։ Այո, այո, եւ բան ռազմագիտության։ Չէ, չունենք։ Դասվարներն էլ կոնկրետ իմ առաջի դասարաններ, իմ երեխեքը մնացին կիսատ տարեր, այսպես ասեմ։ Մի օր, երկու օր գնացել ենք հասարակական կարգով զուտ որպես երեխաներին ճանով գնացել ենք, որ մեր երեխեքը հետ չմնան, բայց այսպես իշքան կարանք շա։ Այսինքն ինչ էր նշանակում, 30 տարի մենք պետք էինք այդ դպրոցին ու հիմա մի հատ անպետք իր որպես մեզ հանեցին շպրտեցին դպրոցից։ Ճիշտ չէ՞ էլի ես ինչ քաղաքականություններ, ինչ